Ernest Avanesov, պարոն Avanesov, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Գալջյան, 3-1-ի հաղորդումներից մեկում պարոն Հրաչյա Սարգսյանը իր ծավալուն հարցազրույցում մի քանի թեզեր հնչեցրեց եւ մասնավորապես ասաց, որ չի կարծում, որ համակարգային կոռուպցիա կա քաղաքապետարանում, որ Հայկ Մարությանյանի անվստահություն հայտնելու հարցը քաղաքական չէ ըստ իրեն, եւ նաեւ փաստեց, որ ինքը իմ քալը քաղաքացական պայմանագիր կուսակցությունից չէ։ Խնդրում եմ մեկնաբանեք, ինչ եք կարծում, ի վերջո կա կոռուպցիա համակարգային, թե ոչ քաղաքապետարանում, այս հարցը քաղաքական է ի վերջո, թե ոչ, որտեղ դուք նաեւ հայտարարել եք, որ դա քաղաքական է, եւ արդյոք պահանջ կդրվի պարոն Հրաչյա Սարգսյանին ընտրվելու դեպքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամակցության առումով։ Շնորհակալություն։ Վերջին հարցին ես ըստ պայմանում կարող պատասխանել, որովհետև այդ մասին որևէ քննարկումներ տեղի չի ունեցել, չեմ կարող պատասխանել։ Իսկ ինչ վերաբերում է համակարգային կոռուպցիային, ես կասեմ հետևյալը, որ քաղաքապետարանում, այո, շարունակում են դրսևորվել կոռուպցիոն երևույթներ եւ ռիսկեր, համակարգային ձևակերպումը տալը այս դեպքում չեմ կարծում, թե խիստ անհրաժեշտությունը կարելի է տալ այդ ձևակերպումը կամ կարելի է չտալ, բայց այն որ կոռուպցիոն ռիսկեր եւ կոռուպցիոն որոշակի երևույթներ կան եւ մենք որպես հավաքան ու անդամներ հաճախ նկատել ենք դա եւ փորձել ենք բարձրաձայնել, դա կարծում եմ անհերքելի փաստ է։ Արձագանք եմ պարոն Մարության, եթե թույլ կտաք։ Համեցեք երկը։ Փաստորեն փաստում եք, որ կա հակասություն Թեկնածուի եւ խմբակցության դիրքորոշման միջեւ։ Դուք հայտարարության մեջ նշել եք այն կետերը, որոնց հետ կապված պարոն Սարգսյանը հակառակ պատկերացում ունի։ Շնորհակալություն, փաստենք դա։ Ես տվեցի այն ձևակերպումը, որը որ տվեցի, եւ ես ասում եմ, որ չկա հակասություն։ Եթե դուք այդպես եք մեկնաբանում, շատ լավ է։